Ես շատ ուրախ եմ եւ շատ շնորհակալ եմ այն բոլոր մարդկանց, որոնք մասնակցել են ծրագրի իրականացման մեջ։ Դա ծնվել է մեր ընկերների հետ միասին, որ մենք այցելել ենք Շուշին եւ ասել ենք, որ Շուշին Արցախի կարևոր մշակութային կենտրոնն է, որը պետք է պահպանվի եւ զարգանա։ Եվ դրա համար մենք պիտի ցույց տանք մեր արժեքների տարբերությունը, որ մենք մեր արժեքների մեջ ամեն ինչ չգնում հայկական հողի վրա, դա մերն է։ Եվ ինչ որ մենք պիտի անենք, մենք պահպանենք եւ հարգենք պատմությունը։ Եվ դա պատմության մեջ էլ տարբեր էջեր եղել, եւ էջերի մեջ մենք ունեցել ենք տարբեր հարևաններ, որ մեր կողքի ապրել են եւ միշտ եղել պատերազմ, միշտ եղել իրար մեջ ատելություն։ Եվ երկրորդը, մենք հասկանում ենք, որ հայկական աշխարհը շատ մեծ է։ Մենք ունենք Սինգապուրում, Երուսաղեմում, Վրաստանում, Պարսկաստանում տարբեր հայկական մշակութային կենտրոններ, որոնք մեզ պետք է պահպանել։ Եվ եթե մենք ուզում ենք, որ իրանք հարգեն մեր մշակույթը այնտեղ, մենք պիտի հարգենք մշակույթը ստեղ։ Դա մեզ թվում է շատ կարևոր էր այդ գաղափարը, որ մենք ուզում ենք ցույց տանք, եւ շատ ուրախ եմ դա իրականացվելա, եւ ուզում եմ ասել շնորհակալություն Սուրենին եւ իր ամբողջ թիմին, որ այդ ամեն ինչը կազմակերպել արելա ճիշտ ձևով, որ դու մենք պիտի լավ անենք կամ չպիտի անենք։ Մենք իհարկե մենք մսկետներով մենք ուզում ենք ցույց տանք դա օրինակ որպես, եւ դա պետական իհարկե աջակցություն է ստացել, մինչեւ մենք սկսել ենք գործանել։ Բացի ուրիշ մսկետներից Շուշիում շատ ուրիշ հարցեր կա ու լուծվի, դրա համար եկեք ոչ թե մսկետներով բան, այլ ինչ դա պետք անել, որ Հայաստանը եւ Արցախում եւ Հայաստանից դուրս։ Ես ուզում եմ հիշացնել, որ Սուրբ Գևորգը Թիֆլիսում նույն ձեւ որ վերականգնել ենք, նույն հիմնադիրն է վերականգնել, դա էլ շատ կարևոր։ Նույն արել ենք Սինգապուրը եկեղեցին պահպանվելա ու չգնացել, չի դարել մասնավոր պեսեպականություն, մեջը մեր մելուման կա, որ մենք հա Պարսկաստանում Սուրբ Ատևոսի վերականգնման մեջ մասնակցությունը մեր, դրա համար դա մենակ ծրագիր չի Արցախում կամ Հայաստանում, այլ մեր հիմնադիրը աշխատում է ամբողջ աշխարհում հայկական արժեքների եւ մշակույթի պաշտպանության հետ կապված, եւ իհարկե ծրագիրներ կան տարբեր, որոնք ուզում հույս ունենք որ նրանք իրականացնենք, բայց դա երկար ճանապարհ է։ Տեսնում եք, ամեն մի գործ պահանջում է շատ շատ ուժ եւ ելեմ ասում, երազանքից դեպի իրականություն մեծ ճանապարհ պետք է անցնենք, եւ ես շատ շնորհակալ եմ բոլորին, որ այդ գործը արվել է։ Մարտինեն Ալյովյանի մտավախություն չկար, որ մտավախություն չկար նախաձեռնության մեկնարկին, որ գաղափարը գուցե միանշանակ չընդունվի երբ մսկիթի վերաբերյալ։ Դե գիտեք, առաջին անգամ չի, որ մեր գաղափարները տենց չի, որ միանգամից ընդունվում է։ Դու գիտեք, հիշում եք Գիլիժանի դպրոցը, որ այս տարի 5-ամյակն ենք նշելու, դուք գիտեք, մասնակցել մարդիկ շատ դժգոհություն կար առաջին օրերին, եւ Տաթևիչ Օբանոյին զարգելուց էլ ոչ բոլորն էին ընդունում, որ դա ճիշտ է, եւ Ավրորայի գաղափարն էլ, համար ասեմ, որ մեր տենց չի եղել, որ մի հատ գաղափար աղել, որ հեշտ ընդունվի, բայց ժամանակ անցնում է, ինձ թվում է մարդիկ տեսնում են, որ դա այդ գաղափարները կարևոր են եւ ճիշտ են, դա իրատուկ մի հատ ծրագիր է, որ մենք Հայաստան 2020 ծրագիրը անելուց Նուբարաֆյանի հետ եւ մեր ընկերների հետ, դա այդ մեր տենց ռազմավարությունը մենք տենց ենք տեսնում, որ Հայաստանը պիտի լինի ուժեղ, հաջողված, հայկական, բայց հարգելով ուրիշների մշակույթ, ուրիշների պատմությունը, եւ ցույց տալու ոչ նմենակ, որ մենք որ ուրիշներից բան ենք պահանջում, բայց մենք ուրիշներին ինչ բան տալիս, դա ամենակարևոր ուժեղը նաեւ, որը ուրիշներին ինչ բան ադա, ոչ նմենակ լացանում պահանջում, որ իրան ինչ որ ձևով աջակցեն կամ ինչ որ ձևով օգնեն, դրա համար դա մեր գաղափարն է, որը ոչ բոլորն են ընդունում, ես գիտեմ, որ մենք շատ հարցեր ունենք, շատ պրոբլեմներ ունենք եւ Հայաստանում եւ Արցախում, եւ ես կարեմ նորից ասեմ, որ մենք շատ պրոյեկտներ ենք անում, 155 պրոյեկտից ավել իրականացվել է այս նույն նրանում Հայաստանում, դրա համար տենց չի, որ մենք միակ այդ ծրագիրն ենք անում, բայց մյուս կոմից մենք վստահ ենք, որ մենակ ուրիշներին օգնելով, ուրիշներին հարգելով, ուրիշների նկատմամբ ցույց տալու մեր հարգանքը, որ մենք այդ արժեքներն են, որ մեզ տարբերվում է այս հազարավոր տարին, որ մենք ապրում ենք այս երկրում, այս հողի վրա, մենք տարբերություն դառնում ենք ցույց տալիս, ոչ թե որ մենք ավելի ինչ-որ բանով կարող ենք վանդալիզմով ավելի ուժեղ ենք համ դրանք։ Այո, այո, հենց ուրեն եկա զբաղվում, մենք շատ դուրս ծրագիրների զարգացման այդ բանը անում ենք, եւ ուղղակի պատերազմը 16 թվականին շատ մեծ փոփոխություններ բերեց եւ զարգացման հետ, եւ գիտեք ֆաստի ծրագիրը, որ սկսվեց, դա հետ կապված էր այդ բանի հետ, դու գիտեք, որ մենք տարբեր ծրագիրներ իրականացրել ենք, եւ երեխեքի հետ կապված ծրագիրը, եւ Ղարաբաղի ճանապարհի մեջ, որ մասնակցել ենք, դրա համար տարբեր ծրագիրներ անում ենք, այն չոր մեծ պրոյեկտը կար, մի քիչ ավելի հաշվեցինք, որ դա կարևոր է, բայց կարելի է դասակի, որտեղ հույս հարցեր կա, որ պետք է մենք աջակցենք, բայց նա Սուրենը վիգան հանձնվում է շատ պրոյեկտներով, մենք իրականացնում ենք Արցախում։ Այսօրվանից մեկնարկում է Aurora Forum-ը, ներկայացնեք, այսպես կարծին չէ սпасում։ Այս տարի առաջին անգամ մենք անելու ենք Aurora Forum-ը ոչ թե մենակ Aurora-ի հետ կապված, այլ ընդհանուր մեր ծրագրերի հետ, որ ցույց տանք
մեր բոլորին հայ մեր հայ ժողովրդին, որ մենք անում ենք ծրագիրներ իրենց համակապված եւ տարբեր տեղերում։ Սկսում ենք Շուշիից, Արցախում, հետո մեր մոտ էս տարի շատ մեծ ծրագիր արել տարբեր ուղղությամբ, լինելու է ծրագիր Գյումրիում, լինելու է ծրագիր Տաթևում, լինելու է ծրագիր Դիլիժանում, լինելու է ծրագիր Երևանում, եւ մենք ուրախ ենք, որ դանդաղ եւ մշակույթ հետ կապված, եւ լինելու է մենք Դիլիժան եկեղեցի ենք հիմնելու, եւ մենք ծրագիրը ներկայացնում ենք մշակութային տարբեր շատ հետաքրքիր մշակութային ծրագիրներ, լինելու է փառատոնը, գինոյի փառատոնը սկսվել այսօրվա այն արդեն Հայաստանում նոր, որը ցեղասպանության վերած, բայց ամբողջ աշխարհում ունենք ցեղասպանության մասին ծրագիրը։ Մենք անելու ենք տարբեր ձևի միջոցառումներ Հայաստանում տարբեր դեպքերում, եւ ավելի ենք մաչի լինելու, որ բոլոր հայաստանցիներ կարող են մասնակցեն այդ ծրագիրների մեծամասնության մեջ։ Եւ մենք ուրախ ենք, որ դա լինելու ավելի այն նոր ձևով, ու հուսով ենք, որ դա կունթուվի մեր հայ ժողովրդի կողմից։